Иманна Сильвая. Я Сантина Бабтума, Адмавима Дихаци Гьогу. Я Сантина, я Синкта Деканем. Иманна Итая. Я Целтеп Сильвастаркета. Хаку Мэг. Я Карту Чуден Кану, Кану Мэгту. Փոքր դուստրես Լուսին 4 տարեկան է ինքը սկզբից հաճախել է Միասնիկյանի զարգացման կենտրոն այժմ հաճախում է Հացիկի երեխայի եւ ընտանիքի կենտրոն երեխաները ոչ միայն տարիքին համապատասխան կրթություն են ստանում այլ նաեւ օգտվում են հոգեբանի եւ լոգոպեդի ծառայությունից Շատ եմ սիրում այս կենտրոնը գա ուզում եմ Մեծանա որպեսիշկ դառնամ։ Կենտրոնը իրականացնում է հոգեբանական, սոցիալական, առողջարարական եւ կրթական ծրագրեր, որի շահառուները կարող են լինել եւ երեխաները եւ ծնողները։ Այստեղ նաեւ ծնողավարական աշխատանքներ են տանում, որովհետեւ միակողմանի աշխատանքը միայն երեխային ուղված անարդյունավետ կլինի։ Շուտվանից եմ ստեղ գալիս ու ինձ շատ ուրախալի, որ մեծանամ բժիշկ եմ դառնալու։ Ուզում եմ մարդկանց ուրախ